Առաջին անգամ Հայաստանում հոկտեմբերի 17-ը նշվում է որպես ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակման միջազգային օր։ Կարևորելով ոչ նյութական մշակութային ժառանգության դերն ու նշանակությունը, Սևան համայնքում իրականացվում են մի շարք միջոցառումներ եւ նախաձեռնություններ։ Ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակման միջոցառումների մեկնարկը տրվեց հոկտեմբերի 17-ին։ Սևանի Վահե Ստեփանյանի անվան գրադարանների կենտրոնացված համակարգի կենտրոնական գրադարանում, Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի այցելուների կենտրոնում անցկացվեցին միջոցառումներ հոգևոր արժեքները որպես ոչ նյութական ժառանգություն թեմայով։ Սևան գաղտած 20 մոլոկան ընտանիքներից մեկը համարվում է Իսայի երշողը։ Փայտաշեն տներ են կառուցել, նրանց շենքերը կարելի է ասել, որ եղել են ավելի գեղեցիկ, ավելի զարդարուն, քան մեր հայկական շենքերը տվյալ դարաշրջանում։ Լուսինն է կախվել Ազուր երկնքից, չքնախ Սևանի համբույրն է գովում, որ Վարդին ամուրների կրկից է, կասկում է, ծաղկունքից է։ Սևանածովից չեմ ծրորդավ է, ոչ է, Ծիրանի հրաշեք փոփ, կուզեի սական լիճս փոփել եղեկաներով ճրտերված հոգից։ Ինչքան էլ ինձ գերի հեռուն ու աշխարհից հեռանամ, չի աղոտի իմ ուշերում կախարդը ճակը Սևանա, որի ջրում և ապացում ես այնքան ջեր բույսեր թողել, ու կարոտներ այսօր կծում, ծաղիկների նման թովիչ, Սևան, մանկան ամբից հոգի, երազգանչով կապուր ձեռքով, հոգուս երկանքում լուսին տապարված, մտած որոշի արցունքի ծարված, թափարով գույներ, որ երկին հարնեն, այնտեղից Սևան մի բերն են ներկել, իմ վանը լճի կարոտն է հաճախ ծփում խելագարները ափերում, ու մոլեգնում է լիճը Սևանա, քարերին թողնում մորմոքան հոգում։ Սևանի կապույտ ջրեր, կարծես թե նասում եք դուք, կարծես թե ափերն ի վեր կարկաչով վարսում եք դուք, ձեր շուրջը ցարեր կան ձեր, նրանց սոքն է ձեր սրտում, կարծես թե հազարագույն հյուրերի ավազում եք դուք։ Ահա քանի դարեր, այն գեղամա բարձր սարեր, քարսուն հսկա, քարսուն եղբայր, կապուտացիա առած իրենց գրկում հպա, կապուտացիա քրոջն իրենց։ Հույսիս ծնված դու լույս աղբյուր, բանալճի հարազատքում, դու սարերում մեր եկնահաս, կապուտով լի հսկա մի թաս, քեզ արծվապույն լեռները մեր, ձերքերի մեջ պահել են մեր, պահել են քեզ արևի մոտ, որ դու լինես միշտ արևով, որ երկինքը հնամենի, քո կապույտից կապույտ առնի։ Հոգեհարազատ թեմա է այսօրվա միջոցառման խորհրդանշան, այսպես ասած, ապրում եմ ձուկտերես թաղամասում, դուրս եմ գալիս մեր հրապարակը, և այդ հրապարակից խոհերով հասնում եմ մինչև Վլադիմիր Կարապետյանի անվան հրապարակ, հնարավոր չէ ներկայացնել ամեն ինչ, ինչ կազմում է այո ոչ նյութական ժառանգությունը, բայց ես փորձել եմ մի շրջանակ ստեղծել, այս լուսանկարներն էլ, որոնք իմ հավաքածուից են շատ քիչ մասը, որտեվ եթե իմ աշակերտները գիտեն, իմ ընկերներն էլ, որ անցել եմ մի կյանք, որը տարօրինակ է եղել այսպիսի հանդիպումներով ամեն ինչով։ Միջոցառումների ընթացքում ցուցադրվեց Սևանի տարածաշրջանի մասին պատմող ֆիլմ, տրամադրվեց նաև տեղեկատվություն բարբարների ծագման և կիրառման մասին, որոնք ուղեկցվեցին ցուցահանդեսով։ Ընթերցողների կողմից ներկայացվեց Սևանա լճին նվիրված ավանդազրույցներ և պատումներ։ Մասնավորապես անդրադարձ եղավ Սևանի բնիկների մոլոկանների հիմնականում, որովհետև առաջի բնիկները 1800-ական թվականից նրանք են եղել, ամենատև երկար տարիներ ապրելով, Սևանը կարծես հետագայում դարձել է ներգաղթյալների կենտրոն, տարբեր բնակավայրերից եկել, բնակվել են։ Սևանի կենտրոնական փողոցը ամենահին փողոցն է մեր եղել, առաջի տները հենց ձևավորվել, կառուցվել են մոլոկանների կողմից, հենց Նաիրյան փողոցում, կենտրոնական փողոցում, այնուհետև փողոցը շարունակվել է ձևավորվել, բայց ներկայումս արդեն շատ վերափոխվել է, արդեն դարձել է ժամանակակից, շատ զարգացած կենտրոն դարձել, կարծես։ Հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Սևանում կանցկացվեն էլի մի շարք միջոցառումներ նվիրված ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակմանը։ Ոչ նյութական մշակութային ժառանգությունը հանրության, խմբերի, որոշ դեպքերում առանձին անձանց կողմից որպես իրենց մշակութային ժառանգության մաս ճանաչված կենցաղում հաստատուն տեղ զբաղեցնող սովորույթների, ավանդույթների, ծեսերի, պատկերացումների ու արտահայտման ձևերի, գիտելիքների և հմտությունների, ինչպես նաև դրանց առնչվող գործիքների, առարկաների, ստեղծագործությունների և մշակութային տարածքների ամբողջությունն է։
2006 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է UNESCO-ի 2003 թվականին ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիան եւ դրա կիրառման շրջանակում ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության, պաշտպանության եւ հանրահռչակման ուղղությամբ բազմաբնույթ տեղական եւ միջազգային ծրագրեր են իրականացվում։ 2009 թվականի հոկտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունել է ոչ նյութական մշակութային ժառանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Սուրեն Բարսեղյան, Գնելովանիսյան, Սևանի STV 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։